Շառնակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին և խնդրում եմ դրեք լայք, որպեսզի նյութը նայեն ավելի շատ մարդիկ և կարող եք կիսվել ձեր խմբերում և տակը գրել ձեր կոմենտները, որը ես կարդում եմ։ Այսօր ես կխոսեմ Հայաստանի դեպքերի մասին, ընդհանուր դեպքերի մասին և կունենանք պատմական շատ հետաքրքիր կրկին։ Անդրադարձ ինչ է, ինչպես, ինչու, մի խոսքով, հիմա սկսեմ Հայաստանից շատ կարճ, որևէն հարգելիներս են ինչ տեղ է ունենում Հայաստանում, անընդհատ բացահայտվում է, որ դա արվում է հենց տեղում Ռուսաստանի Կրեմլի ձեռքերով, նայեք, ես նայում եմ հարցին միշտ ավելի խորը և դատում եմ տարբեր անկյուններից, այսինքն իմ մոտ հարցես ուղիղ չեմ նայում, այլ նայում եմ 3D ֆորմատի նման, այսինքն տարբեր կողմերից վրացնելով նայում եմ, ասենք ամեն կողմից ցանկացած հարցի հանդեպ, ինչ է կատարվում, ինչ են ուզում անել։ Երբ որ նայում եմ ես Հայաստանում տեղ ունեցող դեպքերին, իհարկե բոլորս արդեն հասկացել ենք, որ Նիկոլը Վանեցյան և մյուսները նույն են, բայց տեսեք ինչ է կատարվում Արցախից։ Համաձայնություն են տվել Նիկոլի ասած փաստաթղթերին, որ կնքվում է Արցախի հարցով Ռուսաստանի միջնորդությամբ Ադրբեջանի հետ, այդ մասին նույնպես Ալիևը հենց նոր մի քիչ առաջ ասաց, և Արայիկն է եկել Հայաստան, դավաճան Արցախի, և նա ասում է, որ մենք ուրախ ենք, որ Հայաստանի հետ պիտի լինենք միասին, և այլն այսպիսի ապուշպաներ չհաշված, որ այս նույն բաները նաև ասում է Նիկոլ Փաշինյանը, մի խոսքով մենք սրամար պայքարել ենք, և այլն։ Բայց իրական նպատակը որն է, բերեք տեսնենք, և Նիկոլ ուզում է Արագաստին գնա, իսկ նրանից հետո կա, ասենք, Վանեցյանը, տեսեք ինչ է կատարվում, իմ կարծիքով այսպիսի մի բան է կատարվում, ասենք, եթե հիմա Նիկոլը իր կեղտը անում է, սրանք ձգձգում են միջև Վանեցյանը կա, չէ, սա անում է իր կեղտը, ինչ-որ պիտի անել, ինչի համար իրեն բերել են վերջնական կեղտոտությունը։ Գալիս է Վանեցյան այս Սերժը Նորիս նրանց բերում է, նրանք է ասում են, դե ժողովուրդ ջան, ես սարա մասին դեռ ասել եմ դեռ 2 տարի պատերազմից անմիջապես հետո, ասում են ժողովուրդ ջան, դե տեսնում եք, չէ, բերիք այդ ապուշին, բերիք, մենք մեղք չունենք, ինչ արեցին արեցին, հիմա մենք պիտի ձեր գլխին նստենք, օգնենք ձեզ, այսինքն կրկին անգամ բաց տեքստով ասեմ, թալանենք, ուտենք, որ մի բան անենք հետ վերադառնի, իսկ մենք նրանց թալանը տեսել ենք, այսինքն դուրս է գալիս, որ հերթով ժողովրդին թալանելով ամեն մեկ իր չափով հիմա սրանք են գալու։ Ինչու Հայաստանում, եթե այդպես էր, եթե մի քանի ամիս առաջ ոստիկանները մասսայական ծեծելով են իշխանի քթից մեռավ արուն գալով, չէ, բոլորին բռնում ձերբակալում, այսօր ոչ մեկին չեն բռնում, այն ինչ որ Սերժի վերջերի ժամանակ կատարվում էր Նիկոլի պահին, Նիկոլենց չէին բռնում, ինչ էին անում, որ մի երկու խեղճ տղայի էին բռնում ծեծում, հիմնականում Նիկոլին ու մյուսին մեկը չէր ծեծում, մեկը կար որ Նիկոլի ծեծեր, կամ Արարատին ծեծեր, կամ մյուսին ծեծեր, այն Սևշանը ծեծեր, այն Պարվաներին ծեծեր, որի հետ եկել են իշխանության, չէ, ոչ մեկին չէին ծեծում, գորում են Սորոսի գրասենյակ, Սորոսի գրասենյակը մինչև իմ եկա, դե ձեր քոչանի ժամանակ հրաման տված գրասենյակ էր, դե փակ էիք, փողերը օգտվել եք, բոլորտել օգտվել եք, դե բրնեիք, հենց առաջին այդ գրասենյակի ղեկավարային կնոջը բրնեիք ջհուդ, մինչև իմ եկա, են կարճ մազերով ջհուդը, Սորոսի գրասենյակի հիմնադիրը, չէ,
Հիմա նույնն է սա է, իբր թե սկսել են սա անել, նա անել, որ ձերբակալվեն, իբր, բայց իրականում ոչ մի հիմնականում առաջ գնացողի, Վանեցյանին բռնեիք։ Չեն բռնում, չէ՞։ Այսինքն նույն խաղի կանոնն են բանանում, խաղարկում էժան ձևով, նույն թատրոնը ու շատ էժան ձևով։ Որովհետև ցավոք սրտի բոլոր հիմարները գնում են այդ խաղին, բայց նորմալ մարդիկ տեսնում են, որ դա ուղղակի խաղ է։ Էլ չասեմ, որ մեջները մարդիկ կան ժողովուրդ, ինչի անունները չեմ ուզում տամ, բացատրեմ, ոչ թե վախենում եմ, այլ կան մարդիկ, որոնց անունը տալը ուղղակի, գիտեք ոնց է, հիմա հարմար չէ։ Դա նույն բանն է, էլի եմ ձեզ ասում, ամեն խոսքը պետք է ասվի իր տեղին, ոչ թե սպասում եմ անուններից, այլ ես սպասում եմ խոսքը տեղին պիտի ասվի։ Ես նույն բանը ձեզ ասել եմ հազար անգամ, ասենք պատկերացրեք, մեկը ձեզ հայհոյում է ու մեքենայով քշում է, ինչքան է դուք հետևից փախնում է, հայհոյեք օգուտ չի ստանա, հասկանում եք, կամ խփում նստում մեքենան փախնում է։ Դուք պիտի նրան բռնեք արժանի հակահարվածը տակ։ Ճիշտ է, հիմա նույնն էլ է դա։ Հիմա ցանկացած մարդու այդ խոսքը ասել է այս խառը վիճակին, ընդհանրապես ոչինչ չի լինելու։ Պիտի գա հասնեն հանդարտ վիճակին, որ ասպի ու այդ մարդը կզգա ինչ անում։ Ուղղակի մեջները սա ասում եմ, մի անընդհատ ուղարկում եմ մեսիջը, որ կան մարդիկ, որոնք Նիկոլի թիմից էին, հիմա դարրել են իբր Սերժի թիմից, իհարկե բոլորն են նույնն են, իրենց երեխաներին զոհ են տալիս հերթով, իմ կարծիքով նենց բանա, որ ժողովուրդ ջան, մարդիկ իրենց տղաներին չեն սիրում, ազնվությամբ, կամ կնոջը չեն սիրում, կամ ամուսնուն չեն սիրում, ինչև է, ես այդպես եմ տեսնում։ Եթե այդպես չի, ինչպես կարելի է մի տղային զոհել Նիկոլին, Նիկոլին մյուսին է բերել զոհ տալ ու հելնել գոռալ, տեսեք, էս է երկրորդին են զոհել, կամ երրորդին, կամ պետք եղավ վիրավորա թող գնա զոհվի, դես էսպիսի բազում փաստեր եմ տեսնում, երեխաները ոսկի են, սուրբ են զոհված երեխան, թեկուզ հիմիկ պետ երեխան, որ հոր կամ մոր ձեռքով գնացել է փողոց, դրանք էլ, հասկանում եք, երեխան մեղ չունի ծնողի ծռը։ Իմ մոտ կարծիք կա, ընտանեկան նեղ հարցերը միշտ էլ ազդել են ցանկացած երկրի պատմության ընդհանուր իրավիճակի վրա, ցավոք սրտի, որ դա գոյություն ունեցել ոչ միայն Հայաստանում, դա շատ մեծ ուժ ստացավ, երբ որ Ֆրանկոյի բանակը ջարդեց կոմունիստներին, որ հաղթել էին Իսպանիայում 36 թվականին, եւ այդ առիթից օգտվեցին առաջին իհարկե այն ժամանակ Հիտլերի կողմից աշխատող ջհուդները, որոնք խորտ տվեցին, որ մարդ ու կնոջ միջև պատերազմ գցեն, կրոնական փոփոխություն տան մեկին սարքեն Եհովայի կամ մեկին սա մեկին նա, երեխաներին չսիրեն ատեն ու իրար ատելով նրանք իրենց երեխաներին զոհ էին տալիս, հասկանում եք, չէ՞։ Նույն սիստեմը հիմա աշխատում է Հայաստանում, ասենք այնպես են անում, կինը ամուսին իրար չսիրեն կամ ինչ-որ կռիվ են գցում, մի բան են անում, հազար ու մի բան է լինում, հասկանում եք, այդ հազարից մի կինն ու տղամարդն է, որ կարմա իրար հետ ասում է ոչինչ վատ լինի ապրենք, մեկին մի գործի տեղով, մեկին մի երեխու պահով, կռվում են իրար հետ, էլի նրա ինատու երեխուն տանում զոհումա կամ նրան, խայտառակության են ասցվել։ Էլ եմ ասում, անուններ չեմ տալիս, ոչ թե նրա համար, որ վախենում եմ, այլ նրա համար, որ սպասում եմ ընդհանուր գա, մի անուն տալով պետք չի, ընդհանուր գա հատ-հատ կասեմ ով։ Էլ չասեմ, ում անձնական կայքը բացում է ժողովուրդ, ես հազար ասել եմ, ինտերնետը ստեղծված է այնպես, որ եթե խփում ես, մի բան գցում ես մեջ, ինքը չի կորում, աշխարհում ինտերնետը չէ, կոմպյուտերը չի կորում, ինչքան է դու ջնջես, չի կորում։ Մարդկանց տեսում ես ինչով են զբաղվում, հարազատները ովքեր են, ինչերի մեջ են, մի խոսքով, հասկանում եք, չէ։ Ասենք էս իրավիճակից, անկախ նրանից Հայաստանում հերթական դերասանական փոփոխությունն էլ լինի թե չլինի, սրանից ոչինչ չի փոխվում, չի փոխվում, ով էլ եկավ, էլի քիչ է մնալու, որովհետև Ռուսաստանը մեծ հաշվով արևմուտքին պարտվել է։ Հիմա շատ ուժեղ մարտեր են գնում Ուկրաինայում, բայց երևում է, որ երկու կողմն էլ, այսպես ասեմ, երկու կողմն էլ ահա որ հոգնած են ու ահա որ, գիտեք ոնց, հուսալքված են երկու կողմն էլ, որովհետև ռուսը չունի այն ուժը, որ առաջ գնա, ուկրաինացին էլ ստանում է զենքը, բայց էլ ներվերը չի ձգում, որ ինքն էլ առաջ գնա, ուղղակի մաշեցնող պատերազմ։ Իսկ ցավոք սրտի, մենք որ չգտնվենք որևէ մեկի զոնայում, ռուսի զոնայում, մենք բավական լավ վիճակում կլինենք, բավական լավ, հավատացեք, մակի մեր բախտն է այդպես եղավ, այդ մեր միջի դավաճանն է, որ կանեն, որ ասում եմ 800 000 հրեա գրանցված Հայաստան, թեկուզ դրա 80-ը լինի, չհաշված դրանց հետ հայերը, դուք պատկերացեք ինչ հզոր թիվ էր եղել, որ Հայաստանը կցեց Ռուսաստան, հասկանալի։ Հիմա ասեմ,
ընդհանուր իրավիճակից Ռուսաստանի հարգելինես Ուկրաինայի շատ կարճ։ Ռուսաստանը հիմա ամեն ձևով փորձում է մաքարի, փորձում է պատերազմ ստեղծի կողքի երկրներում, Մոլդովայում եւ այլն, որպիսի կարողանա մի փոքր շեղել։ Իհարկե Հայաստանի պահով ինչու չի կարողանում շեղել, քանի որ Հայաստանի պահով Ադրբեջանի ցանկացած քայլին միանգամից արևմուտքից կոշտ պատասխան է գալիս, կամ ԱՄՆ-ից, կամ Եվրոպայից։ Դրա համար նրանք փորձում են հիմա այստեղ սողացող քաղաքականություն վարեն։ Որն է սողացողը։ Սողացող առաջընթացը նա էր, որ օրական Ադրբեջանը գալիս էր մի յուղ, մի սարճ, երկու հատ պոստ, մի հատ պոստ, դա սողացող նվաճումներ։ Սողացող քաղաքականությունը նա է, որ խառնեն ընդհանուր իրավիճակը, մինչև Նիկոլին Դավաճան թուրքերով նստեն այդ 4 նախագաներն են, մեկ ասում է ես ընդեջ էի, Բաբայան ասում է ես նեղացե խրով է գնացել, է մի խոսքով իմ համար բոլորը դավաճան են, անխտիր։ Ինչ որ թուղթել ստորագրել տան, պրծացնեն այդ հարցը, որ անցնեն մյուսին։ Այսինքն անցնեն բուն Ուկրաինայի թեմային, որը նրանց համար ցավոտ է։ Ռուսների համար շատ ցավոտ է, քանի որ այսօր էլի մի քանի ֆիրմաներ, որոնք պատկանում էին այլ երկրների, արդեն ոչ եվրոպական, նրանք էլ են դուրս գալիս։ Ինչու? Քանի որ նրանց առևտուրը, ասենք ես եմ, ընդունենք ասենք, որտեղ է, ընդունենք Լատին Ամերիկյան ֆիրմային, որը չի մասնակցում, չէ, սանկցիային, ասենք արգենտինական ֆիրմային։ Ես այդ ապրանքանիշը, որ գնում եմ Ռուսաստան, ներմուծում եմ կամ պատրաստի, կամ կիսապատրաստի, դրանց արտադրող հումքերի մեծ մասը Եվրոպային է։ Եվրոպան գիտի, որ ես Ռուսաստան եմ աշխատում, ինձ արդեն չի թողնում։ Վերջ։ Ես էլ հո կիսատ չեմ գնալու, այդքան աշխատող պահեն, ցանցեր պահեն, դուրս են գալիս մարդիկ, նույնիսկ են պարֆումերիայի ֆիրմաները, պարֆումերիայի փոքր նույնիսկ ներմուծողները, որ Ռուսաստանի համար ինչքան ասեմ, ունեն 80-100 աշխատող, որը Հայաստանի համար չի համարվում մեծ գործատեր 100 աշխատողը, դրանք են արդեն դուրս գալիս, այն փոքր, որ ունեն, ներմուծում են, դուրս են գալիս, քանի որ իրենց վրա էլ է դրված քարտերի վրա, ամեն ինչի վրա դրված է արգելք։ Այսինքն Ռուսաստանը կարող է երկարաժամկետ ինքը ձգի, մինչև ասում եմ, ինձ որ ասում են, այդ պարավեն մի հատ ծուրտ ծմերը մնաց է մեռնի, հիմա Ռուսաստանին նա Պուտինին մի հատ ծուրտ ծմերը մնաց է։ Այս ծուրտ ծմերը կերևա ամեն ինչ։ Հա, Եվրոպայում վիճակը վատա, հա, չեմ ասում շատ վատա, թանգանում է նավթը, գազը, ի՞նչ անենք։ Այլ ընտրանքների մի 2-3 երկիր արդեն փոխել են։ Պատերազմը այո, ամեն ինչի համար է, թե հողի, թե էներգակրի, թե բիզնեսի։ Եթե չկա նույնիսկ իրավագիտության մեջ, ասում եմ, եթե չկա տնտեսական ցանկացած ցանցագործություն, թողնում է տնտեսական հետ կնարավոր չէ։ Նույնն էլ պատերազմները, ցանկացած պատերազմ ունի տնտեսական հետ, դրա հետն էլ կերևա։ Իսկ ինչ վերաբերում է ռուսներին վազել, թե միայն ռուսը կփրկի էլի այսպես մեռնել, էլի եմ ասում, Ադրբեջանը ունի մի շարք բաստաթղթեր, ինձ երեք հարցրել են, հարկելի հետևորդ պատասխանեմ ձեր հարցին։ Ադրբեջանը երբ է մտնելու Ռուսաստանի մեջ, ասեն ձեզ ուղիղ, Ադրբեջանը արդեն մտել է, ուղղակի դա բարձացել չեն ասում։ Նրա կնքած պայմանագրերից մեծ մասը խիստ գաղտնի է պահվում, քանի որ պայմանագրերի մեծ մասով Ադրբեջանի այսօր միջին հաշվով համարենք, այսպես կարճ համարեմ, որ դուք տեսնեք, Ադրբեջանի արտադրության ընդհանուր շուկայի 96% տալիս է նավթն ու գազը։ Նավթի ու գազի 45% այսօր արդեն պատկանում է ռուսներին։ Վերջ։ Մնացածի հետ չեմ, որ երկաթ գծով, եսի մինչերով, ընդհանուր քիմիական, որ պիտի ներմուծեն, օդանավակայանի շենք, հյուրանոցային եւ այլն առել են ռուսները, կոնկրետ նավթ գազի 45%-ը պատկանում է ռուսներին։ Էլ մնացածը որոշեք դուք։ Նվաճման ձևը, ամեն ինչը տվել են ռուսին։ Հիմա ինձ ձևով կմտնի, ինչ արված կլինի, ինչպես կնախատեսեն, այսօր Ալիևը հերթական կապիկությունն անում, չնայած ես որ ասում եմ, ինչ է լանի, նա ռուսի եղբայրն է, միամիտ մի եղեք, ռուսին, ռուս իրան ներելույա, այս հենց նոր հայտարարեց, որ մենք բացի բաց ասել ենք ու ասում ենք ճանաչում ենք Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը, մեր համար ընդհանրապես ոչ Ղրիմ կա, ոչ Դոնեցկ կա, ոչ Լուգանսկ։ Տեսնու եք Հայաստան առաջ անգամ ՄԱԿ-ի խորհրդում կողք քվյարկեց Ռուսաստանին, պատասխան եղավ նրանց, Ադրբեջանը դեմ էր քվյարկել, պաշտպանին Ադրբեջանի։ Նենց որ միամտություն կլինի ասել, որ Հայաստանին որևէ մեկը ռուսը դրա սրա համար պատժեց, նրա համար պատժեց, լավ չենք պայ այդ ռուսամոլությունները պայեք ձեզ, իհարկե վերջին հաշվով ռուսը չեն դրանք, ջհուտներ են, դարերով եկած, որի մասին հիմա նաև ես կանցնեմ հաջորդ մասին։ Հայ Միչայելոս մի բան եմ ուզում ասեմ, կներեք, Հայաստանում բացի Իրանից, որ իրավիճակ են խառը, ես ուզում եմ, ես էլ որ երրորդ 10,000-րդ անգամ ես անդրադառնում եմ բժիշկներին, Հայաստանի բժիշկներ ձեզ թվում ա ձեզ դատի չեն տալու։
Հական շատ լավ բժիշկներ, բայց իմ ճանաչած բժիշկների ցավոք սրտի 90%-ը ոնց որ փողամռել են կամ ժամանակ չի, եթե փող չի կարող քեզնից առնել, ուրեմն քեզ տանամ, ծրվում։ Ինչ անշանկում ավարիա տված մարդուն, որը հետ է տալիս, դա արդեն լուրջ ուղեղի հետ, ուղեղի ցնցում է կամ որևէ պրոբլեմ կա։ Ասես, հալա վախեցած է սեղը գնա տուն, լրիվ նորմալ է, այդ ի՞նչ ցեր։ Թե ձեզ թվում այդ ընթացքում կարան ձեզ դատի չտան և այլն։ Հիշեք միշտ, բժշկի պոստը կյանքում չի եղել ամենավատ պոստը։ Ձեզ որ դատի տան, դատավորներ, փաստաբաններ, ամեն ինչն է, քնիչն է, ձեզ այս լավ փող կքաշեն։ Լավ փող կքաշեն, ի նկատի ունեմ Հայաստանի սիստեմը։ Նենց որ ձեր խոսքերին տիրություն արեք, ես սա դեռ զգուշացնում եմ։ Հələ հետևանքը չի եղել, հատկապես Մարկարյանի հիվանդանոցում։ Ճիշտ է, մնացածն է մի բան չեն, հատկապես Մարկարյանի հետ։ Անցնենք պատմության խորքերին, հարգելիներս, որը ավելի հետաքրքիր է, որը եթե մենք չենք տեսնում անցյալը, չենք կարողանում ունենալ ներկան ու ապագա։ Ամեն ինչի կապացությունը մեր առաջ բացում է փաստեր, որոնք մենք կարողանում ենք լավ վերլուծել, ճիշտ վերլուծել, համեմատել և ստանալ իրականություն։ Հիմա կրկին անգամ ցավոք սրտի կխոսեմ Ռուսաստանի պատմության մասին, մուտեջերի, որը նաև կապված է ու կապված է լինում դեռ ոնց ես հասկանում եմ Հայաստանի հետ, ցավոք սրտի մենք կապված ենք ռուսի հետ։ Այսինքն իմանալով թշնամուդ, ռուսը մեր թշնամուդը բացայի բաց, ոչ թե ժողովուրդ, այլ կառավարությունը մշտական, քանի որ կառավարությունը իրենից ներկայացնում է ոչ էթնիկ ռուսներ, ներկայացնում է մասոնական ջեուդահրեական ռեկավարություն։ Ես սա միանշանակ եմ ասում, բոլոր թվերով միշտ ասել եմ, ապացուցել եմ, հիմա էլի կապացուցեմ։ Նախ ուշադրությամբ սկսենք վերջին իշխանությունը։ Ըստ որոշ տվյալների, ասել եմ ուղղակի, որ ժամանակը հին էր, Ռյուրիկի ժամանակ, ասում էին, որ Ռյուրիկը եղել է մի կողմով հրեա Նորվեգիայի։ Այո, բայց Ռյուրիկը ի տարբերություն էս ռոմանովների, ինքը խոսում է ռուսերեն, պաշտում է ռուսական աստվածների, նրա սերունդները եկան ռուս, ապրեցին ռուսական ազգային օրենքներով, մի խոսքով ռուս ազգ։ Ինչի եմ ես կապում սա իրար հետ, հիմա կկապեմ, կապշեք դուք, որ ամբողջությունը, որը գրված է եղել տարիներ առաջ, ինչպես կյանքի էտապն է, ինչպես երկրագույտն է ֆռում գալիս նույն տեղը եւ այլն, չէ՞, օրը ինչպես է 24 ժամ պատտվում, մութին հաջորդում է լույսը, լույսի մութը, նույնն էլ կյանքի էտապն է ինչպես, այսինքն մարդու ամեն ինչը կախված է շարժման հետ, պտույտի հետ, պտույտի հետ ենք մենք ծերանում, պտույտի հետ է ժամանակն անցնում, չէ՞, պտույտ են անում տարիներ անցնում, դու այդպես ես հաշվում, պտույտի հաշվարկի վրա է ամեն ինչ։ Հիմա ես կկապեմ Ռուսաստանի հետ, նախ Ռուսաստանի իշխանությունը նույնպես միշտ էլ կապնված եղել հայերի հետ, ցավոք սրտի, մոտավորապես 300 տարի, հենց այդ 300 տարին էլ Հայաստանի համար եղավ ամենադաժան տարիները մինչև հիմա։ Պյոտրի մասին դես կա ասել եմ, ով չգիտի, կարճ ասեմ, որ Պյոտրին որպես թագաժառանգ սպանում են, թագավոր սպանում են Հոլանդիայում, եւ նրա տեղը գալիս է Հանս անունով ջհուդը, որ ընդհանրապես չգիտեր ռուսերեն, եւ այդ ժամանակվանից հենց ինքը գալիս է, սա կարճ եմ առադառնում, բոլորի հակոսները կտրտում են, բոլորի հակոսները փոխում է կանանց, տղամարդկանց, դուք պետք է հակնեք գերմանական շորերը, իմիջ այլոց ես այդ թուղթը, փաստաթուղթը Եկատերինայի և Պյոտրի հրամանից կգցեմ, սկզբում հաղորդման ցանկացած բան, որ ասում եմ, գցեմ սկզբում, դուք կարող եք նայել, իրավունք չունեք հակնել ռուսական շորեր, պիտի հակնեք գերմանական շորեր, հոլանդական շորեր, մի խոսքով պիտի կրեք հոլանդական անուններ, կոչումներ և այլն, իսկ ով վաճառի կամ հակնի ռուսական շորեր, նրանց ոչ միայն պետք է չթողնել, վաճառողին չթողնել կամ հակնողին չթողնել, որ ինքը վաճառի, այլ նրանց պետք է ձեռքից խլել ամբողջ ունեցվածքը եւ նրանց ակսորեր կարող է նաեւ բանտ գցել։ Այսինքն երբևէ պատկերացնում եք, ասենք մի երկիր, որ օրենք ունենա, ընդունենք Գերմանիան կամ Հոլանդիան կամ Ֆրանսիան օրենք ունենա, որ պիտի հակնեք այսինչ երկրի շորը, եթե ոչ ունեցվածքը ամբողջը կվերցնենք ձեր ձեռքից։ Ինչու այսպես եղա։ Ես ասացի, որ Գերմանիայում հաստատված, ինչի հենց հոլանդական Գերմանիա, գերմանական, որովհետև առաջի հրեական խմբերը հաստատվեցին ավելի շատ մտան տնտեսության մեջ Իսպանիայի գործանումից հետո Ֆրանսիայում, Գերմանիայում, եւ ստեղծեցին բանկերի խորհուրդը, ինչպես նաեւ այն ստեղծվեց Հոլանդիայում։ Դրա համար էլ Հոլանդիան այն ժամանակ աշխարհի առաջին հանրապետությունն էր եւ ամենաուժեղ պետություններից մեկը եղավ, առաջինը թուղթ փողը նրանք օգտագործեցին, սրա մասին ես խոսել եմ, կարճ եմ ուղղակի անդրադառնում, որ ընդհանուր լինի պատմությունը։
Եվ առաջին անգամ այնտեղ հավաքված հրեաները հիմնեցին բանկային համակարգը, որը իրենից ներկայացնում է մինչև այսօր Լոմբարդ, նրանք փող էին տալիս եւ հասել են այն աստիճանին, որ թակավորներին, պետություններին փող էին տալիս։ Եվ դրա համար ամբողջ հոլանդական կուլտուրան, եթե մտնեք Էրմիտաժը կտեսնեք, համարյա երևի կեսը միայն հոլանդական եւ գերմանական կուլտուրա է ներկայացված, այնտեղ ոչինչ չկա ռուսական, եւ ռուսական ամբողջ կուլտուրան ջնջվեց եւ եկավ նրա փոխարեն գերմանական եւ հոլանդական կուլտուրան, այսինքն ոչ թե գերմանական, Գերմանիայում էլ նրանք հաստատված, այսինքն այնտեղ որտեղ ապրում էին հրեաները, բանկիրները, նրանց համար միևնույն էր, լավագույն իրենց երկիրը հաստատել են այնտեղ, փողոպայել են այնտեղ, կլինի Ֆրանսիան, կլինի Իսպանիան, կլինի Գերմանիան, կլինի Իտալիան, որտեղ լինի, կլինի Հոլանդիան, կարևորը իրենց ուսածով լինի, իրենց համար հարմար իրավիճակներով լինի։ Այս սա էր ամբողջ նպատակը։ Եվ երբ որ ամբողջ էլիտան ռոմանովների խոսում էր, նախ նրանք ընդհանրապես ռուսերեն չեն իմացել, ռուսերենը համարվել է խալոպի լեզու, այսինքն բոմժի կամ ստրուկի լեզու, նրանք ամոթ են համարել, դրա համար նույնիսկ պատմել են Եմելյան Պուգաչովը, մի քանի գերմաներեն բառեր գիտեր, եւ նա ասում էր, որ թագավորները պետք է խոսեն գերմաներեն, թագավորը իրավունք չունի խոսի ռուսերեն ռուսնով, ա ռուսը ստրուկ, ա ռուսը խալոպ, ա գյուղացի ա եւ այլն, բոմժ է, այսպես ասենք, ավելի շատ երկրի մեջ։ Այսինքն պատկերացնենք մի ժամանակաշրջան, որ մեզ ներկայացնում են կամ պատմությունները ներկայացնում են ռուս հզոր կայսրություն, սա նույնպես պատմական ֆալսիֆիկացիա է, իրականում հրեական պետություն։ Եթե մենք ուշադրությամբ նայում ենք բոլորի անունները, որը հետո ռուս են դարել, միայն արդեն շատ ենք խոսած է Ավգուստինո Հոլշտայնի մասին, Կատերինա Հոլշտայնի, որը Հոլշտայն գերմանական նահանգի հիմա Դանիայի մաս, հյուսիսային Հոլշտայն նահանգի երկրամասի իշխանուհին էր, ինքը իշխանի աղջիկները ամուսնացավ եւ դարավ ռուս, նրանից հետո բոլորը ունեին իրեն բարեկամները եւ այլն գերմանական ազգանուններ, իհարկե հրեական։ Եթե մենք բացում ենք Պիտերբուրգում հիմնված գիտությունների ակադեմիան, մենք տեսնում ենք ակադեմիայի ղեկավարները բոլորը հրեական ազգանուններով, զարմանալի է, չէ՞։ Իհարկե հրեական գերմանական աշկենազները, թե Հայաստանում, այդ որ ասում եմ 800,000 հրեական ազգանունների նշել եմ, թե Գերմանիայում, թե որևէ տեղ, նրանք ազգություն չեն, նրանք ավելի շատ սեկտային ու կրոն են, դրա համար նրանք վերցնում են տվյալ ազգի ազգանունը եւ ամեն ինչը, որպեսզի կարողանան մեջները ձուլվեր, իրենց չնկատվեն, ինչքան հնարավոր է։ Օրինակ հիշեցման համար ես ասեմ, որ հաղորդման մեջ ասել եմ, եթե մեկին հանդիպում եք Նյուրնբերգ, դա մաքուր հրեական ազգանունն է Նյուրնբերգը, չնայած մեր քաղաքն է Գերմանիայի, բայց մաքուր հրեական ազգանունն է Նյուրնբերգը։ Հիմա տեսեք, ռուսական կայսրության նախ որոշենք այսպես, եթե Ռյուրիկի մենք գիտենք, որ նա եկել էր Նորվեգիայից, բայց ով էին ռոմանովները, ի՞նչ է նշանակում ռոմանովներ, մենք ինչքան ման եկանք եւ պատմաբանները ման են գալիս, իբր ասում են նրանց ազգանունը եղել է ռոմանով, բայց եթե մենք վերածում ենք, տեսնում ենք, որ սա լինում են հենց այն Ռոմի պատմությունը, Վատիկանի, ռոման, ռոմաններ նշանակում են հռոմեացիներ, ռոմ, հռոմի հետ են, հասկացա՞ք, այ հռոմեական, եւ դրա համար եկան հռոմեական կայսրությամբ, հռոմեական գրերով, հռոմեական տառերով, հռոմեական արծվով իրենց հետ երկխանի Բյուզանդիայի կայսրության, այսինքն այստեղ ռուսի հետ կապված ոչինչ չկա, հարգելինես, ոչինչ, զրո, զրո ռուսի հետ կապված բան չկա, հրեական ջրուդական ուղղությունը եկա, եւ դրա համար էլ ոչ միայն ռուսաստանի, այլ նաեւ հայաստանի համար եղավ դա կործանալը, որ ամբողջ Միջին Ասիայում մերձավոր արևելքում 500-550,000 քառակուսի կիլոմետրի վրա ապրում էին հայերը, 3 միլիոն այն ժամանակվա թվով քիչ-քիչ քչացրեցին, 200 տարվա մեջ տարածքը 10-15 անգամ քչացրեցին, բնակչությունն էլ, եթե այսօր լիներ մի 100 միլիոն էր լինելու, էլի քչացրեցին, հասցրեցին 2.5-3 միլիոն։ Այ հասկանում եք ինչի արեցին նրանք։ Կամաց կամաց էլի, որ չերևա, սրա ձեռքով, նրա ձեռքով, նրա ձեռքով, հիմա որ որևէ մեկը պատմությունից չգիտի, ասես Եկատերինան հրեա եղա, կծիծաղեն ձեր վրա, իրոք, ռուսին ասես, կծիծաղեն ձեր վրա, չէ եկ ասի գերմանացի եղա, բայց որ հաթա բացատրես, այդքան չէլ հասկանաք, ասի այ ես իմ ուղիս եմ խմում, ով ուզում ա լինի, Եկատերինա ուղին բերեք խմեն, վերջ, հասկանում եք, սա են կատարել, հիմա ռոմանովների մասին արդեն պարզեցինք, ինչ է, ազգանունը Ռոմ, հռոմեական, հռոմի պապի, վատիկանյաններ։ Եվ բոլորի կրսքին ես միշտ ասել եմ ու կասեմ, ինչու է բոլորը Մալթյան օրդենի անդամ են, այսինքն Մալթյան օրդենը դա մասոնական օրդեններից մեկն է, այդ օրդենի անդամ են, բոլորի դոշին կա այդ Մալթայա, Խաչը եւ Արևը։ Երկրին տիրելու համար նրանք ինչ էին անում, ըստ պատմության մենք տեսնում ենք իբր թե ամենալավը եղել է Եկատերինան,
Ամենահզորն է եղել, չէ՞, նա Ռուսաստանը մեծացրել է, նա Թուրքիայի հետ պատերազմը հաղթել է, եսին, բայց պատմության մեջ մոռանում են, որ չեն մոռանում, իբր թե լռում են, կլորացնում են անցնում, պատմության մեջ այս մասը կլորացնում են անցնում, որ եթե նա գրավել է Ուկրաինան եւ որոշ մասեր Եկաթերինայի ժամանակ Եվրոպայում, չէ՞, նա նույն հաջողությամբ տանուլ է տվել մի ամբողջ առանց կրակոցի, տանուլ է տվել մի ամբողջ Ալյասկա, որը 1.6 միլիոն քառակուսի կիլոմետր է, այսինքն այսօրվա Ուկրաինայի, եթե նրանք 20% են գրավել կամ 50%-ը, այսօրվա Ուկրաինայի 2.5-3 չափն է։ Այսինքն 1.6 միլիոն Ալյասկա տվել են, 3 անգամ համարյա Ուկրաինա տվել են, դրա կեսի չափ վերցրել։ Այսինքն այդ նույն բանն է, ոնց որ հենց հիմա Նիկոլին հայտարարեն մի 50 տարի, 100 տարի հետո պատմությունը գրի, որ նա եղել է ազգի հերոս, մեծացրել է Հայաստանը։ Այդ նույն բան։ Տեսեք պատմությունի ճահավոր բաներ։ Ասենք հարցերից նաև, հիմա ես մի հատ գիտությունների ակադեմիային ասնեմ, կշարունակեմ հետաքրքիր դեպքերը։ Նախ գիտությունների ակադեմիային Պիտերբուրգ նայում ենք, տեսնում ենք, որ այնտեղ բոլոր ղեկավարները հրեա են, բոլոր գիտնականները հրեա են, բոլոր գիտնականի կոչում ստացածները հրեա են, այսինքն գերմանական ազգանունով, այսպես ասեմ, ընդունենք, եւ դրանից գիտեք, ընդհանրապես 3 հոգի են ռուս եղել, որից մեկը Լոմոնոսովն է, երկուսին չգիտենք, այսինքն 134 ընդունված գիտնականներից, որոնք եղել են ավարտած, եղել է միայն Լոմոնոսովը եւ երկու ռուս, մնացածը բոլորը հրեա։ Ինչպես ես միշտ ասել եմ, բանկային խորհրդի նիստինեի ներկա, որից 50-ը հրեա են, 30-ը հայ, այդ հայերն էլ ռուսացած, մի հատ ռուս, Ռուսաստանի, էլի, ի նկատի ունեմ։ Այն նույն վիճակն է Ռուսաստանի պատմության մեջ, ասում եք ոնց են լինում։ Շատ հանգիստ այդպես է լինում։ Պատկերացնում եք, չէ՞, մի պետության գիտությունների ակադեմիայով, գեներալներով, նավապետերով, նախարարներով, նախագահով եւ թագավորներով, կայսրներով ծայրի ծայր 300 տարի եղել են էթնիկ հրեաներ։ Հիմա մի քիչ բացատրեմ այդ պահը։ Նախ Եկաթերինան ցույց է տալիս պատմության մեջ, այժմ որ Եկաթերինայի երկիրը լավ է եղել, սա է եղել, սա է եղել, բայց պարզվում է, որ Եկաթերինան փող է վերցրել Պարտկով բանկից։ Այն ժամանակվա փողով վերցրել է 85 միլիոն հոլանդական գուլդեն, իսկ Հոլանդիան, որ ասում եմ ժամանակի հզորագույն, ճիշտ է, իր փոքր տարածքին Հայաստանի ու Արցախի չափ է, նա աշխարհի հզորագույն կայս պետություններից մեկն է հանրապետության, քանի որ հանրապետությունը թույլ տվեց Հոլանդիան անգամ այնքան բարձրանա, որ ծովում Հոլանդիայի դեմ բոլոր երկրները միացել են Եվրոպայի, չէին կարողանում հաղթել, միայն սատանությունը էլի հերյաները տակից խփեցին, հաղթեցին, թե չէ Հոլանդիան միայնակ ամբողջ Եվրոպային հաղթում էր։ Եվ միջև ունենալով վերջերս 50-ականները հսկա Ինդոնեզիա գաղութը, մի խոսքով, այսօր էլ Հոլանդիան Եվրոպայում համարվում է լավագույն, Նիդերլանդները համարվում է լավագույն զարգացած երկրներից մեկը իր տեխնոլոգիական եւ բոլոր առաջընթացներով, իր փաստաթղթերի իրավաբանական հաստատմամբ։ Ես ասում եմ սա, որովհետեւ անձամբ եմ տեղյակ, Եվրոպական խորհրդում Նիդերլանդներն ունի իր ուրույն տեղը, որ շատ փաստաթղթեր կոորդինացված է եվրոպական, անցնում է հատուկ Նիդերլանդների ձեռքի տակով։ Այսինքն ինքը հաստատում է, նոր մյուսները պիտի հաստատեն, այսպես է։ Մի խոսքով, Նիդերլանդների պետությունը դրա համար էլ իշխում է այս ժամանակը տարածքում, Ռուսաստանում նա ռուսների Եկաթերինան երևում է փաստաթղթի մեջ, որ վերցրել է 88.5 միլիոն հոլանդական գուլդեն պարտք, բայց դա մոտավորապես ռուսական ռուբլիով, դեր գուլդենը ժամանակ որ ամենահարուստն էր, շատ բարձր էր, ռուսական ռուբլիով համարժեքը մոտավորապես 260 միլիոն ռուբլի։ Որպեսզի հասկանանք ինչ է նշանակում 260 միլիոն ռուբլին 1773 թվականին հարգելիներս, նույն թվականին հայ հաստատում են Տարշոկ քաղաքի հատակագիծը եւ քաղաքի շինությունը ամեն ինչը գումարով, եւ Տարշոկ քաղաքի համար հատկացվում է 4 տարին ամբողջ քաղաքի շինության համար 50,000 ռուբլի 4 տարվա համար, այսինքն տարի մոտավորապես գալիս է 12,500 ռուբլի։ Պատկերացնում եք, չէ՞, 12,500 ռուբլիով քաղաք է սարքում մեծ, մոտ 20-30,000 այն ժամանակվա թվով դա մեծ քաղաք էր, բայց 300 միլիոն վերցվում է պարտքի։ Հիմա տեսնենք ինչի դիմաց է օգտագործել պարտքը։ Քանի որ տեսնենք, որ ռուս-թուրքական պատերազմը այդ ժամանակվա
Եղել էր 1760-ից կարծեմ, հա 1768-ից 1774 թվական, այսինքն 73-4-ին, որ դու վերցնում ես, չէ, պատերազմը արդեն բրցել էր, այսինքն պատերազմի համար այդ փողը չես վերցրել, բացատրեմ ինչի հիմա, քանի որ պատերազմի համար 6.5 միլիոնով ծախվել էր, թե 7 միլիոն 21 000-ով ինչ-որ ծախվել էր Ալյասկա, նախ Ալյասկայի մախինացիան էլ կպատմեմ, այդ փողը տեղ չի հասել, մինչև այսօր, ինչև է, հիմա տեսեք, այդ փողը, որ վերցել էր դու թուրքական պատերազմի համար, թուրքական պատերազմը արդեն վերջացած, չէ որ փողը հենց այնպես չէին վերցնում, բերում մի անգամից, այն էլ այն ժամանակներով, չէ, բանկային այդպիսի համակարգ չկար եւ այլն, զենք պիտի առնել, սա, ու մի անգամից չէր գալիս, ծին էր ամենաարագը, նույնիսկ գնացքը չէին հայտնաբերել, 12 կիլոմետր ժամ մաքսիմում արագությունը, Հոլանդիայից մինչև Ռուսաստան, այդ հասներ 12 կիլոմետր ժամ, պատկերացնեք, դա մոտավորապես մի 5-10, 15-20 օր պիտի տևեր միայն, եթե մեկ փոստային կարգ լիներ, բայց 88.5 միլիոնը դա հսկա գումար է ոսկով, ոսկով էր եղել այն ժամանակ, դոլար չկար, որ կամ բանկային սիստեմ չկար, որ այստեղ խփեիք, այնտեղ փոխանցեր ընդհանուր, այսինքն պատկերացնեք, չէ, դա ինչ առելի գումար էր ու ինչքան ժամանակ էր բերվում, բայց երբ որ մենք նայում ենք պետական փաստաթղթերը Ռուսաստանի այդ ժամանակվա, տեսնենք շատ հետաքրքիր փաստեր. Օրինակ, երբ որ նրանց որդիներից ասենք, որ կային աղջիկներ, որոնք պետք է գային հավակնորդ լինեին, եթե գային հավակնորդ չլինեին, նույն տարվա ընթացքում նրանց տրվել է 1 միլիոն ռուբլի պարգև, չհաշված նրանց 300 000 նվերներ եւ այլն, պալատից ինչ ուզել են, ինչպես ուզել են, հողեր, քաղաքներ, կղզիներ. Նայեք, 1 միլիոն քաղաքի համար հատկացվում է, մեծ քաղաք սարքելու համար այն թվին 12 000 փողը հատկացվել, 4 տարվա մեջ 50 000, այս մարդու միանգամից 1 միլիոն, ամեն ծնված երեխային միանգամից տվել են 100 000 ռուբլի եւ տարեկան այդպիսի փողեր, որ մխսեն, այսինքն երկրի վերևը ստեղծվել էր մի իշխանական խումբ, մի ընդհանուր սեկտա, այսպես ցանցի նման, որը չէր խոսում ռուսերեն, խոսում էին իրար մեջ հիմնականում գերմաներեն կամ աշկենազերեն, այսինքն հրեական ուղղությամբ, եւ երկիրը թալանում են, եւ այդ պարտքերը ամբողջությամբ մնալու էր ռուս ճորտի վրա, ռուս մարդկանց վրա, իհարկե կայսրության ապրողների, այդ թվում նաեւ հայերիս վրա, քանի որ Եկատերինայի ժամանակ արդեն կայսրությունը բավական ներքև էր եկել, շատ հայեր արդեն ապրում էին, շատ հայեր արդեն Կրասնադար բանը մեջն էր, չեմ ասում էլ Վրաստանի կողմը, հյուսիսային մասը արդեն եկել էին իրենք, հիմա տեսեք, Վրաստան չէի մտել, բայց հյուսիսային մասերը արդեն վերցրել են ծովափը, հայերը ապրում էին այդտեղ, ինչև է Ղրիմում, որ հայերը արդեն Ղրիմը կար, Կրասնադարի հայերը կային, Ռաստովներ կա, կառուցված գրամաներ տվել, նոր Նախիջևան, հասկանեք, չէ, այսինքն պետությունը վերցնում է 300 միլիոն ռուբլի փող, որ ինք իրան կայֆավատ լինեն, նմանություն չկա ծրագրերի միջև, հրեաների բերած իշխանության, տարօրինակ կերպով Հայաստանի առաջին իշխանությունն էր, 20 միլիարդ ընդհանուր արմամբ էկվիվալենտով Լևոն Տեր-Պետրոսյանը թալանեց խորհրդային ժամանակներից 1070 տարի կիսախաղաղ ապրած մարդկանց ունեցվածքը, որը հետ են գցել, մինչև վերջի կոպեկ մարդկանց հասցրեց ծովի, նրանից հետո ինքը դուրս եկավ, ինքը դոնան էր դուրս եկավ, բերեց Քոչանին իր խամաճիկ, Քոչանը Հայաստանի եղած ճղածը կոպեկներով, ամեն ինչով, 100 միլիոնով ամբողջ Հայաստանի ռազմական արդյունաբերություն, ինստիտուտներ, բաներ, նվեր տվեց ատոմակայանով ռուսներին, Քոչարյանին հանեցին, հաջորդ խամաճիկին բերին Սերժիկին, Սերժիկը արդեն գազամուղը եւ այլը, մյուսները, Տիգրան Սարգսյանի թեթև ձեռքով 1.5 միլիարդից պարտք անցավ 1.5 միլիարդ, որի դեպքում Տիգրան Սարգսյանի եղբայրը փախավ, չփախավ, նշանակվեց Չինաստանում դեսպան, այնտեղ կառուցվեց կաուչուկի գործարան եւ այլն, են ինտեղ ատիրություն անում, էլ չասած եկեղեցու հետ, նավասարդի հետ կեղտոտ գործերի գնացին, 500 միլիոնի հիշում եք, բրիլյանտի գործի Սիերա Լեոնեից հետ այդպես լվացին, անցավ սա, հետ եկավ Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանը մի անգամից 5-6 միլիարդից Հայաստանի պարտքի մասսրել է մոտ 12 թե 13 միլիարդի վերցնում է, բայց չգիտենք ինչի համար, վերցնում է ինչի համար, որ իր կրուգին տա պրեմիան էր, իրեն թիկնապա այդ կարմիր բերետավորներ, որ մարդկանց անխնա բոլորի ժամանակ սպանում են, դրանք ստանան 5 միլիոն փող, ստանան պրեմիաներ աղքատ Հայաստանում, իր ընկերները, իր թափթփուկները, իր նման իշխանության եկած թափթփուկները, նույնն էլ արել է Եկատերինան, այսինքն հրեական ծրագիրը նույնն է, տվել են գումա,
Որպեսզի իրենք կայֆաված լինեն, երկիրը աղքատանա, բերեն փաթեն, երկիրը կախված լինի, որ միշտ կախվածության մեջ լինեն ղեկավարտը։ Իմիջայլոց ասեմ մի հետաքրքիր բանել ու շատ եթե նայեք, կտեսնեք, որ հենց այդ պարկերից մեկը եղել է նրա ամուսնու անունով, որին էլ հենց եկածին է սպանել տվեց, այսինքն արանքից այդ ձևով իրանք իրար մեջ գումար գցեցին, արանքից այդ մարդու անունով մղսված մի քանի միլիոնը կորավ։ Հասկանում եք, չէ՞, էս էլ էսպես։ Հիմա ասենք Ալյասկային, ինչ արեցին Ալյասկայի հետ, ըստ պատմի ավանդության, իբր թե Ալյասկայում որ ռուսական զորքերը չէին հերիքում, Անգլիան, Ֆրանսիան զորքերով մոտեցել էին, պիտի այդ տարածքը տային, չէին ուզում կռվով բան անեին, հանձնեին Ամերիկայի հետ գնացին բանակցության, չնայած բանակցությունը կատարել են Անգլիայի կառավարությունից եւ հրեաների ձեռքով, իբր պիտի մուծեին 7 միլիոն, 7.5 միլիոն գումար եւ Ալյասկան անցներ Ամերիկային։ Իհարկե տեղում արդեն կային ռուսական բնակավայրեր, մաքուր ռուսների, կազակների, որոնց թիվը հասնում էր արդեն մոտ 5-10 հազարը, իսկ բավական մեծ թիվեր էին ժամանակաշրջանում, մանավանդ զինված մարդկանց, որ կարող էին հենց կազակները բավական լավ ճակատամարտ տալ, բայց հանձնեցին, շատերը լացել են եւ այլն, իմիջայլոց մեծ մասը այսօր ապրում են թե Ալյասկայում, թե Կանադայում։ Այդ գումարը պիտի գար անգլիական բանկով, այդպես էլ այդ գումարը անգլիական բանկով չի գալիս, իբր Թուրքիայի դեմ պատերազմին կամ եկել է իրար մեջ-մեջ են արել, համենայն դեպս այդ փողը Ռուսաստանի բյուջեի մուտք գործելու փաստաթուղթ մինչև այսօր չկա։ Այսինքն էդ էլ են դեղակերը 7 միլիոն, դե բացատրեցի 7 միլիոնը ինչ փող է։ Եթե այսօրվա դրությամբ էլ եմ ասում, 12.5 հազարով քաղաք են կառուցում, պատյասեք 7 միլիոնը ինչ փող է։ Էս էլ էսպես է գերը, չկա փաստաթուղթ, չկա։ Բա հիմա ասեմ մի քանի բաների։ Նախ նրանք Ռուսաստանին անվանում էին Благодарն է Ռուսիա, որը կա Ռուսաստանի շատ արցանների վրա, ես ցույց տամ նաև էջի վրա, քարտեզի վրա։ Благодарն է Ռուսիա ամենտեղ գրված է, բայց եթե նայում ենք Благодарն է Ռուսիայի թե քարտեզին արցանների վրա, թե իրականության, դա միայն եվրոպական մասն է, նույնիսկ Ուրալը չկա։ Այսինքն Ռուսաստանի հաջորդ մասի գրավման համար ի՞նչ էր պետք, որ այդ փողերը գնացին։ Այդ փողերը գնաց գրավման, թե այլ բանի համար։ Ըստ պատմաբանների, որ ասես, կասեն երկիրը աղքատ էր, մի կոմից թուրքը, մյուս կոմից ես իմ Անգլիա, Ֆրանսիացիք, եվրոպական ճակատ, այդ փողը վերցրել է, բա Եմելյան Պուգաչովի։ Եմելյան Պուգաչովն ով էր, իսկ ընդհանրապես Եմելյան Պուգաչովի մասին ես հաղորդում ունեմ։ Անգրադետ ինչ որ շոու մի մարդ է դրածով, որը պետք է պատերազմաներ, եւ հենց այդ պատերազմի ընթացքում էլ հետո որ նրան ջարդեին, պարզ վերջ է, որ ես ասել եմ, որ սկզբում նրան հատուկ են թողել, որ այդպես աճի, որ ջարդելուց իրենց փառքը մեծանա, որ տեսեք, այսքանը գրավել էր, մենք գրավել, այսքանը գրավել էր, այսքանը զոր ուժ էր, մենք բերեցինք ձեզ խաղաղություն։ Այսինքն Եմելյան Պուգաչովը ոչինչ էր այդ ժամանակաշրջանում, որ նրա անվանտակ փող վերցնեն։ Իմիջայլոց տարօրինակ կերպով փող վերցնելը համընկնում է հենց Եմելյան Պուգաչովի հետ։ Լավ, մի պետություն, որը կարողանում է ցանկացած պատերազմ կոտորել, ընդամենը մի հանցագործի բանդիտի, որի մի քանի ժամում արդեն երկրորդ ուղարկած զորքը կոտորում է մի քանի քաղաքի մոտ, պիտի վերցնեն 300 միլիոն այն ժամանակվա փողը, որ կոտորեն։ Հասկանում եք, սա պատմության մեջ այնպիսի էջերն են, որ քրքրում եք։ Առաջին հայացքից մարդը կարթա կասի, ադելավ է, ի՞նչ է։ Առաջին հայացքից, երբ որ նայում եք, այդպես է թվում, բայց իրականում պատմության մեջ կան էջեր, որոնք դուք որ հետևում եք, տեսնում եք, որ ինչպիսի թալաններ են ժամանակներին գնացել։ Եթե համեմատենք այդ ժամանակվա միլիոններ այսօրվա փողերով, կարող է 3 տրիլիոնն էլ անցնի նրանց տարած փողերից, նրանք միշտ եղել են լավագույն հաճույքների նորացին երեխային, եթե կտակեն այն ժամանակով 100 000 ռուբլի տարեկան դնեն թոշակ, որ այդ նորացին երեխան ինչ պիտի վայելի, որ 100 000 ռուբլի։ Էլի եմ ասում, եթե մեկ քաղաք կառուցելու համար գնում էր 12.5 հազար ռուբլի, 100 000 ռուբլի ինչ պիտի աներ նորացին երեխա, հասկանում եք։ Ահա այսպիսի ձևով իրենք իրենց բարեկամներով, իրենց վերևներով, իրենց առած գործերով, իմիջայլոց ասեմ, որ Սուվորովն էլ նրա մեջ փայ, Սուվորովին էլ լավ փող են հատկացնում, դե որովհետև էս ամբողջ մախինացիայի մեջ նա էլ կար։ Բա այս ձևի թալանով ընդհանուր առմամբ տես ժողովուրդներին ստեղծվում է տվյալ կայսրությունը, որը ֆիկտիվ կոչվում է ռուսական կայսրություն, որ մեջ ընդհանրապես ռուս բար չկա, ռուսը եղել է վիրավորական, ռուսը եղել է խալո, ռուսը եղել է աղքատ, ռուսը եղել է ճորտ։ Երկիրը տիրել են հրեաներ։ Հիմա էլ ասում են կստեղծվի Խազարը, Էլխիա ստեղծվում Խազարը, ինչ հավեսկա Խազարը ստեղծվի։ Հերա Ռուսաստանը, թե Ռուսաստանից լավ Խազարը, Պուտինի աշկերից Կիրգիզ լավ Խազարը, Պուտինը, Շոյգու, Նաբյուլինը, ոնց ասեմ, ելքի ձեզ։
Էլի Խազարիա, տեղով Խազար են, էլի։ Այդ ֆիկտիվ քրիստոնեության կրոնն է, որ վերցրել են ձեռները, դրա դավեճից չի փոխում։ Ահա այսպիսի հետաքրքիր պատմություն Ռուսաստանի Եկատերինայի պատմության մութ էջերից, որ ես պարբերաբար ներկայացնում եմ, ինչպես են ավարտվել թե ժողովրդի հետ, թե այդ կայսրությամբ ապրողների հետ, թե հայերի հետ, ինչպես է Աքսորել Ղրինից։ Մի խոսքով, ես ներկայացնում սրանք ինչի համար, որպեսզի մարդիկ դուք կարող եք կիսվել ձեր ընկերների հետ, թող իրենք էլ կարող են բացել, ես կգցեմ ռուսերեն տեքստերը, եթե պետք եղավ, թող բացեն իրենք էլ, համոզվեն, որ իրականում այդ կայսրությունը չարի կայսրություն է, մինչև այսօր էլ երկրի գլուխ իրենց պատնստած են ջուդամասոնական ղեկավարները, որոնք իրենց երկիրը կործանում են ու մյուս ազգերին էլ հետ։ Եթե իրենց ձեռք է տալիս ապրեն ռուսներին, ասեք, թող իրենք ապրեն, մեզ ձեռք չի տալիս, մենք չենք ապրել ռուսի թևի տակ, ընդհանրապես։ Ու էլ եմ ասում, ես հայազգի կողմից եմ, իմ համար չկա ամերիկյան, գերմանական, որովհետև ցանկացած պետությունն էլ ունի ստրկատիրական և գաղութատիրական հասարակարգը։ Եթե մինչև ասում են երեխան չգորա, մայրը կուրծք չի տա, նույնն է մերն, եթե չգորա, ով ավերելու քեզ օգնի։ Էլ էշես չասեմ, բա ամերիկան ուր էր, որ Արցախի հարցում կար։ Ես դրա մասին շատ եմ ասել, ուր էր ամերիկա։ Մի խոսքով, հարգելիներս, մաղթում եմ ձեզ լավ երեկո, Հայաստանի սահմաններին խաղաղություն, տեսեք այնպիսի բան են արել, որ այսօր առավոտին որ ամահացե, էլի գցեցին Նիկոլի տապանքությունը ամենաշատի ինչի վրա էր, այս մասին խոսել եմ, որ Լևոնի ժամանակ մեռնում էին, գրում էին հերոսաբար զոհվեց հայրենիքի սահմանները պաշտպանելիս, Քոչանի ժամանակ կես-կես էին անում, համ գրում էին հայրենիքի սահման, համ գրում էին տեխնիկական։ Սերժի ժամանակ մեծ մասը գրում էին տեխնիկական են մածը, Նիկոլը անարգում է ցանկացած զոհի, գցում է ընկերոջ վրա, որ հետինին է տանի բերդ։ Իմիջալով ցավակցում եմ զոհի ընտանիքների, մեր զինվորի ցանկացած ես շատ ծանր եմ տանում, որովհետև դա անասելի կորուստ է, մարդը երեխային պահպանում, հանձնում է, որ պետություն պահի ու զոհվում է։ Ես ոչ մեկին չեմ համարում ընկերների խփած, ես առավել եւս հիմա համոզված եմ։ Սա Նիկոլի թուրքերի ջհուդական ընդհանուր խաղի արդյունքն է։ Որորական էլի պաքսեսնի, էլի մեկին խփի, էլի բանանի։ Էլ չեմ ասում, որ այն կորացի մասին է խոսակցություն, չկա իբր կորաց։ Մինչև հիմի քանի որ բանակի ղեկավարները դեռ դավաճաններն են, անուններ չտան, որովհետև անուն տալու ժամանակ գալիս է, գալու է։ Եվ որ իրենց լավ տեղ են դնում, գնացել են բանակի իրավանատար զինվորներին, թողել են իրենց ունեցվածքն են փախցրել, դրանք էլ թուրքերի մոտիկ աղբերներն են, ու դրանք էլ հենց Հայաստանից թուրքի այդ բանը փողով մի հատ հայ զինվոր խփում են, ինչ կլինի, որ եթե մարդը թողնի զինվորներին ուղարկի ճաշան հաց ուտելու, ինքը իր կոֆեի ապարատը փախցնի գնփասնի ճաշանը, իրան ինչ ա, որ հիմա մի հատ թուրք աշկին Երևանու համար գեներալ, որ այս տարածքում հայ են խփե, Ալիևի աշկին Երևանու սրան փող, ես փող ուղարկի, ես ամեն ինչ հավատում եմ Հայաստանի ղեկավարությունից ու զինվորական ղեկավարությունից, ես հավատում եմ, ուզում եք մեղադրեք, ուզում եք չէ։ Ինչև է, մեր թշնամիները ներքի, ամենաշատ ներքին թշնամիները, տանջամալ լինեն, իրենց մինչև վերջի սերունդը քոքը թող կտրվի։ Մեր ներքին թշնամիների մեջ ես համարում եմ առաջինը 4 ղեկավարները Հայաստանի, իրենց բոլոր ընկերներով, թմերով, բարեկամներով, ովքեր նստած են պոստերի ու զղկտվում են, ու զինվորականներն էլ հետը, ովքեր նստած են ու զղկտվում են, ոչ թե մտածում են Հայաստանի մասին։ Ստեղծություն ցես։